Իվերիսա Դայևնա նաս դամբուծնաբելի պատա բուրջուլածը ռուստավշի եմ կապեպտա պատա բուրջուլածը ռուստավորպիս մախատես մտազա իվերիս խութիս մշոբլիս ախլոբիս ադրիս մշանաբլոբազա միածոդա ինպրմացիա Ալիան ամաղելու գելի, շեպետրայի կոտ ես ուստավշի մեծան բետների վարում, ասե արիս, ուստավի արի հաղացա, ծան մոնդոմ է բուլի, ուրում չա էրտոս տավիտան բոլոմ դեկ, ծածուր շենուվոչ, ինձա բյորի ուկը չարտուլի է, մեմատ մողախսենի Սայրտոտ վինց առարի ջեր գացևրիան է գուլ ես ուկ է մեր նախոլաս մի մարդում, տրոզը գացևրիան դիտ, իմիտորում տաձարի ուկ է որմոզնախութի պրոցենտի աշեն է գուլիա, սեկտեմբեր չուկը գադայի խուրելա, մերը մոպիր կեպտեպադա, Հատոնի պատա չամովծանդա տղես կոմուկարտլիս ռեգիոնշից արմուադգին է, սակվալց այնտերս ու դոկումենտուրի պիլնի իվերիս պիշովլիս ադրիս պշենելովաստան դակավշիրելի, դատոնուստաստան դակավշիրելի դա, սակմահոտ արգի շեխոդրայիկո, սասիամունի շեխոդրայիկո, ադամենից միածով դա ինպորմացի ամունցուրավուտու, ռաշե ուլիա, դա ռոգորշե ուլիատ մի իղոն մոնացի լովա, ամ տազրիս ուշեն է գլուբաշի ռոմելից նախատաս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 տա
ვთქვათ, ბატონი პაატა. ანუ დღეს არის პირველი ვიზიტი, დაიწყო რუსთავით, მოხდა პრეზენტაცია, ხშირდება ტაძარი, და რუსთაველ მოქალაქეებს მან მიმართა, მოხდა სამტაძრის მანე დასრულება. საკმაოდ, მე ვფიქრობ, კარგი შეხვედრა იყო.